Ողջույն, հարգելի հետևորդներ, Genius-ի եթերում շաբաթվան փոփումն է։ Ախալքալակի մունիցիպալիտետում հնարավոր է հասարակական տրանսպորտ գործի։ Ախալքալակի սակրեբուլոն քննարկել եւ հավանության է արժանացրել երիտասարդական խմբի եւ ջավախքի լրատվական կենտրոնի բացահայտումներ հասարակական կազմակերպության խնդրագիրը յուղերում եւ քաղաքում մունիցիպալ հասարակական տրանսպորտի ցանց ստեղծելու վերաբերյալ։ Ազգային տարազի փառատոն ախալքալակում Մայիսի 18-ին ազգային տարազի համաշխարհային օրվա կապակցությամբ ախալքալակում անցկացվեց փառատոն, որին մասնակցեցին թվով 8 պարային համույթներ։ Ախալքալակի մշակույթի տան տնօրենի խոսքով տարազի փառատոնն ախալքալակում անցկացվում է արդեն 6-րդ անգամ։ Մեծ և փոքր Խորենիա գյուղերի ճանապարհը կարծես լաբիրինթոս լինի վարորդների համար։ Երկու գյուղերի բնակիչները բողոքում են ճանապարհների անմխիթար վիճակից։ Անձրևների ժամանակ անանցանելի է դառնում, ճանապարհելի է հսկայական փոսերով։ Ախալքալակի քաղաքապետարանից խոստանում են ճանապարհը հարթեցնել գրեյդերով։ Աղմաշենեբելի փողոցի թիվ 14 շենքը ջրի ջիրաններում արդեն 8 տարի։ Բնակիչների միջև տարածագնությունը փչացնում է եւ իրենց կյանքը, եւ շենքը։ Այն աստիճանաբար ավերվում է։ Ամեն անգամ անձրևից հետո բազմահարկ այս շենքի բնակիչներն իրենց տներում պատանդ են դառնում։ Բարագծի ողջ երկյանքով ձևավորվում է ծով, որտեղով հնարավոր չէ անցնել։ Ասֆալտապատման խնդիրը օդում կախված է մնում շենքի բակում մասնավոր կցակառուցումների պատճառով։ Գյուղատնտեսության նախարարությունը ֆինանսավորում կհատուցի մեղվաբույծներին։ Մայիսի 1-ից մեկնարկել է մեղվաբույծների համար նախատեսված ծրագիրը, որին կարող են մասնակցել միայն կոոպերատիվները։ Ծրագիրը վերջնաժամկետ չունի, այն կտևի այնքան ժամանակ, որքան կբավարարի մեղվաբույծների ֆինանսավորմանը հատկացված գումարը։ Պետական ֆինանսավորման չափը կազմում է ծրագրի ընդհանուր արժեքի 80%-ը, բայց ոչ ավելի քան 30,000 լարի։ 20%-ը կազմում է ինքնաֆինանսավորման մասնաբաժինը։ Անցած շաբաթվա ընթացքում միայն նախկին զինվորական առաջին ավանում գրանցվել է անօթևան շների հարձակման 5 դեպք։ Անօթևան շների հարցը կրկին մնում է արդիական։ Տարեստարի նրանց կողմից մարդկանց վրա հարձակման դեպքերը ավելանում են։ 2023 թվականի սկզբից 4.5 ամսվա ընթացքում ախալքալակում մարդկանց վրա կենդանիների հարձակման 50 դեպք է գրանցվել, այնինչ անցած տարվա 12 ամիսների ընթացքում 84 դեպք։ Հարձակումների մեծ մասը եղել է անօթևան շների կողմից։ Ախալքալակում կենտրոնի բարեկարգման աշխատանքները նորոգված շրջաններ ծրագրի շրջանակներում իրականացվել է թերի։ Արդեն տոկվել են շենքերի ճակատային դեկորատիվ ձևավորման սալիկները։ Այդ աշխատանքների իրականացումը ստուգելու համար ախալքալակ էին այցելել ցանցխեջավախքի նահանգապետը, ինչպես նաև ենթակառուցվածքների նախարարության ներկայացուցիչներ։ Ախալքալակի քաղաքապետի խոսքերով վերանայման ընթացքում բացահայտվել են նաև այլ թերություններ, որոնք պետք է վերացնեն շինարարների կողմից։ Ջավախքում ապրող հայերի իրավունքների պաշտպանությունը ուշադրության կենտրոնում։ Ազգային փոքրամասնությունների պաշտպանության շրջանակային կոնվենցիայի խորհրդատվական կոմիտեն 4-րդ մոնիթորինգային այցն է իրականացնում Ռուսաստան։ Այս այցի շրջանակներում խորհրդատվական կոմիտեի անդամները մայիսի 15-ից 19-ը գտնվում են Վրաստանում, իսկ մայիսի 16-ին այցելել են ախալքալակ։ Ախալքալակում հարգեցին հույների ցեղասպանության զոհերի հիշատակը։ Այսօր մայիսի 19-ին ախալքալակի Սուրբ Խաչ եկեղեցու բակում հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը հավերժացնող խաչքարի մոտ հարգեցին 20-րդ դարի սկզբին Օսմանյան կայսրությունում զոհված հույների հիշատակը։ Այսօրվանից ախալքալակի դպրոցներում հնչում է վերջին զանգը։ 2022-2023 ուսումնական տարում ախալքալակի շրջանի հանրային դպրոցներով 599 շրջանավարտ կա։ Այսօր վերջին զանգ շրջանավարտների համար հնչեց քաղաքի 3-րդ, 4-րդ եւ որոշ գյուղերի դպրոցներում։ Ուսումնական տարին մնացած աշակերտների համար կավարտվի հունիսի 15-ին։ Շնորհավորում ենք մեր շրջանավարտներին։ Այս շաբաթվա կարևոր իրադարձություններն այսքան էին։ Հետևեք մեզ, եղեք տեղեկացված։